Հերոս Ադամ Սահակյանը այսօր կդառնար 24 տարեկան։ Ծնողները հետաքրքիր օրինաչափություն են նկատել։ Ադամի կյանքի բազմաթիվ կարևոր բեկումնային իրադարձություններ կապված են եղել 9 թվի հետ։ Ծնվել է 1996 թվականի օգոստոսի 19-ին, ծառայել 9-րդ պաշտպանական շրջանում, զոհվել 19 տարեկանում։ Ադամը վերջին անգամ ծնողների հետ կապ է հաստատել 2016 թվականի ապրիլի 1-ի երեկոյան։ Զգուշացրել է, որ հնարավոր է մի քանի օր չկարողանա զանգահարել, հավելելով. «Դուք գիտեք, թե որտեղ եմ»։ Ապրիլի 2-ի առավոտյան հայտնի դարձավ, որ Արցախը ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով մարտական գործողություններ են սկսվել։ Թե ինչպիսին էր իրավիճակը այն վայրում, որտեղ որդին էր ծառայում, ծնողները չգիտեին։ Կապ հաստատել չէին կարող, բայց ներքին համոզմունք կար. Ադամին ոչինչ չի պատահի։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը, ժամը 2:30-ի սահմաններում, թշնամին հանկարծակի սկսել է հրետակոծել Վարազաթում կոչվող բարձունքի վրա տեղակայված և կարևոր նշանակություն ունեցող դիրքը։ Շուրջ 20 րոպե սաստիկ հրետակոծությունից հետո դիրքի ավակ Ադամ Սահակյանի հմուտ ղեկավարությամբ անձնակազմը անցել է շրջանաձև պաշտպանության։ Կարճ դադարից հետո դիրքի վրա հարձակվել են ադրբեջանցի հարյուրավոր գրոհայիններ, որոնց դեմ Ադամի դիրքի անձնակազմը առանց նահանջելու համառ մարտ է վարել, ջարդելով թշնամու ողնաշարը և թույլ չտալով առաջխաղացումը, ինչը կարող էր հանգեցնել անդառնալի հետևանքների։ Ինչպես հետագայում հրամանատարներն են բնութագրել, Ադամը մարտը վարել է հմուտ զինվորականի նման, տղաները արել են առավելագույնը, անհնարինը։ Թշնամու համար անգամ անակնկալ է եղել, որ հրետակոծությունից հետո դիրքի անձնակազմը կարողացել է այդպիսի հակահարված հասցնել իրենց։ Ադամը զորամասի հրամանատարության հետ վերջին անգամ կապ է հաստատել ժամը 08:00-ին, հաղորդել, որ անձնակազմը զոհվել է, ինքը մնացել է միայնակ։ Ինչպես Խաչատուր Սահակյանն է պատմում, մոտ 20 րոպե անց Ադամի ռադիոկապով արդեն ադրբեջանցիներն են խոսել, ասելով, որ ոչնչացրել են բոլորին։ Ծնողները դրվագ առ դրվագ հիշում են Ադամի ծառայակից ընկերների պատմած պատմությունները նրա ընկերասիրության, անձնևիրության, մարդկային բարձր առաքինությունների մասին։ Եվ այդ զրույցներն էլ ավելի ամբողջական են դարձնում հերոսացած զինվորի նկարագիրը։ Զորացրվել պատրաստվող ծառայակից ընկերների փոխարեն հաճախ ինքն է դիտակետում կանգնելու ցանկություն հայտնել, ասելով. «Դուք շուտով տուն եք գնալու, հանկարծ ձեզ հետ մի բան չպատահի»։ Սակայն երբ հարցրել են «Իսկ դու» պատասխանը եղել է կարճ ու կտրուկ. «Ես ոչինչ»։ Տղաները պատմում էին, որ դիրքերում անգամ հանգստի պահին, երբ կասկածելի ձայն էր լսում, անմիջապես զենքը վերցնում ու վազում էր առաջ, բոլորին հետ պահելով։ Երբեմն փորձում եմ հասկանալ, ինչ է մտածել այդ պահերին։ Չէ, որ լիովին գիտակցել է, թե ինչ կարող է լինել։ Երբեմն ասում են, տղաները չեն մտածել ծնողների մասին։ Իրականում Ադամը և իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհած տղաները պարզապես ընտրյալներ են։ Նրանք յուրահատուկ տեսակ են և վստահաբար մտածել են իրենց ծնողների մասին գուցե ավելի շատ, քան շատերը», ասում է Տիկին Գայանեն։ Ադամը լուսանկարվել չէր սիրում, գրեթե չէր լուսանկարվում, առավել ևս զինվորական համազգեստով
ու զենքով, եթե անգամ իրեն կարուտած ծնողներն էին խնդրում։ Ադամի տան պատն այժմ զարդարում է մի լուսանկար, որտեղ նա երևում է իր ամբողջ հաղթ հասակով։ Զգաստ ու հպարտ կանգնած է դիրքում, զրահաբաճկոնով ու սաղավարտով։ Մարտական այդ դիրքը այցելած լուսանկարիչներից մեկն է գտել արխիվում։